Մահացելի Հակոբ Պարոնյանի անվան երաժշտական կոմեդիայի պետական թատրոնի դերասան Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Զավեն Աբրահամյանը։ Այս մասին հրապարակում է արվել թատրոնի Facebook-յան պաշտոնական էջում։ Մեր խորին ցավակցությունն ենք հայտնում դերասանի ընկերներին ու հարազատներին։ Մեր սիրելի դերասան, հանգչիր խաղաղությամբ, նշվում է հրապարակման մեջ։ Դերասանը 72 տարեկան էր, մահվան պատճառը դեռ հայտնի չէ։